Հայ-ադրբեջանական սահմանի Տավուշի հատվածում տեղի ունեցած ռազմական միջադեպի վերաբերյալ ենք զրուցելու Modus Vivendi կենտրոնի ղեկավար արտակարգ և լիազոր դեսպան Արա Պապյանի հետ, բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Ինչպես գիտենք, ադրբեջանցիները փորձել են գրավել հայկական դիրք, սակայն մեր բանակը, պարոն Պապյան, հարված է հասցրել և ունեն մարդկային կորուստներ, ինչպես հասկանալ Ադրբեջանի այս արարքը։ Ես կարծում եմ, այս քայլը առաջին հայացքից բավականին տարօրինակ քայլը պայմանավորված է մի շարք հանգամանքներով եւ այդ հանգամանքների համագումարն է բերել այս քայլին։ Առաջինը պիտի տեսնենք, որ Ադրբեջանի ներսում վերջին ամիսներին կար որոշակի անկայունություն իշխանական վերնախավում, կապված եւ պաշտպանության նախարարության հետ եւ արտաքին գործերի նախարարության հետ։ Հետևաբար կան շրջանակներ, որոնք որոշակի ձախողումներ գեներացնեն, ստեղծեն եւ դա բարդային պաշտպանության նախարարի վրա։ Բացի այդ կա ընդհանրապես դժգոհություն կապված տնտեսական վիճակի բարդացումից, դա արդեն սկսել էր նավթի եւ գազի գների անկումով, կորոնավիրուսը դա ավելի սաստկացրեց, իսկ հիմա էլ մենք տեսնում ենք, որ ջրի սակավությունը, իսկ թերևս նաեւ առաջիկա ամիսներին երաշտը, դա ընդհանրապես կդարձնի թերևս աղետ Ադրբեջանի համար։ Հետևաբար կար նաև այդ շահագրգռությունը որոշակիորեն ժողովրդին շեղել ներքին խնդիրներից։ Բացառապես ներքին գործոնները այստեղ Չէ, կա նաև արտաքինը, ես ներքիններն էի նշելով այդ կա նաև արտաքինը, ես կարծում եմ, արտաքինը դա նաև պայմանավորված էր եւ ռուս-թուրքական որոշակի լարվածությունից, որը մենք նկատում ենք Սիրիայում, նկատում ենք Լիբիայում եւ բնականաբար Հարավային Կովկասում եւս այդ մրցակցության խնդիրը կա։ Այսինքն Ադրբեջանը քայլեր ձեռնարկելով եւ վստահաբար այդ քայլերը համաձայնեցնելով Թուրքիայի հետ, իսկ մենք Թուրքիայի հայտարարությունից դա հասկացանք, որ Թուրքիան միանշանակորեն պաշտպանում է, Ռուսաստանին դնում է բավականին նեղ վիճակի մեջ այն առումով, որ Ռուսաստանը ինչ պատճառներով չի կարող նման միանշանակ հայտարարություն անել եւ չարեց, մենք դա էլ տեսանք Հայաստանի օգտին, հետեւաբար նման կիսատ հայտարարությունները բերում են նրան, որ Ռուսաստանի դիրքերը թուլանում են Հարավային Կովկասում ընդհանրապես եւ հայկական կողմնա դժգոհ մնում եւ ադրբեջանական կողմը։ Մենք ռուսական դիրքորոշմանը դեռ կգանք, պարոն Պապյան, բայց հատկանշական էր այն, որ այս միջադեպը ոչ թե Արցախում էր, որտեղ մենք սովոր ենք այդպիսի միջադեպերին, ավելի հաճախ են տեղի ունենում, քան Տավուշում էր այն։ Ինչ հաշվարկ կարող է լինել այստեղ։ Այստեղ ենթադրությունների ոլորտն է, սկսած այն ենթադրությունից, որ գոնե առաջի քայլը կարող է պարզապես հաշվառ չլիներ։ Դա կարող լիներ տեղական զինվորականության ինչ-որ մի նախաձեռնություն, սկսած նրանից, որ կարող էին հարբած լինել կամ թանրադեղի ազդեցության տակ, որտեղ մի քիչ տարօրինակ է։ Ցերեկով, լույս ցերեկով ժամը 12-ին կեսօրին այդ ջիպ տիպի մեքենայով գազ դա հաստատ հարձակում չի, ակնկալել որ պիտի ինչ-որ բան լինի, ուրիշ բան, որ երկրորդ եւ երրորդը, այո, դա արդեն մտածված գնդակոծում էր, տանկից կրակոցներ, ականանետային, դրանով երևի փորձում էին իրենց այդ սխալը շտկել եւ Բաքու իշխանություններին ցույց տալ, որ իրենք դրանով ինչ-որ խնդիրներ են լուծում։ Այստեղ կարևորը այդքան պատճառները չի, բայց ինքնին փաստ է իմ կարծիքով, սա ցույց է տալիս իմ շատերի այն պնդումը, որ Ադրբեջանի համար չկա առանձին Արցախի հակամարտության հարց, դա ընդհանրապես հայ-ադրբեջանական հակամարտություն է, ինքը դիտարկում է մեզ մեկ ամբողջություն, ինչ որ ես բազմաթիվ անգամներ ասել եմ, որ Հայաստան-Արցախ դա մեկ միասնություն է, Հայաստանի Հանրապետությունը, Ադրբեջանը այդպես էլ դիտարկում է եւ պարզապես սա իր համար կարող է լինի, այսպես ասած, հետախուզում մարտի միջոցով հետագայում օրինակի համար շեղող հարված հասցնելու համար ենթադրենք այդ ուղղությամբ գլխավոր հարվածը մեկ այլ տեղ, թեկուզ եւ Արցախի ուղղությամբ կամ հակառակը ինքը կարող է Արցախում շեղող հարված հասցնի եւ այդ Տավուշ չի բացառում նաեւ Քելբաջարի ուղղությամբ դա կարող է լինել Քարավաճարի ուղղությամբ այնպես որ այս ամբողջը
բազմագործոն է, այսինքն տարբեր գործոններ կան ներառվող եւ բազմանպատակ։ Ես չեմ կարծում, որ մի նպատակա ծառայել։ Երևի թե քաղաքացիներին ամենահետաքրքրող հարցերից մեկն է, պարոն Պապյան, արդյոք սա կարող է լայնածավալ ռազմական գործողությունների վերաճել։ Կարծում եմ հիմա անմիջապես այս գործողությունից հետո քիչ հավանական է, որովհետեւ լայնածավալ գործողությունների համար հարձակվող կողմը պիտի օգտագործի անսպասելիության գործոնը։ Ինչպես մենք տեսանք դա 16-ին եղավ եւ ինչպես տարբեր պատերազմների ժամանակ։ Հիմա եւ աշխարհը ուշադրության կենտրոնում այս ամբողջը պահում եւ հայկական կողմը ցույց տվեց ի պատիվ մեր բանակի զինված ուժերի, որ պատրաստ է ոչ միայն դիմակայելու, այլ նաեւ սաստիկ հարված հասցնելու։ Կարծում եմ հիմա անմիջապես հետո ոչ, բայց առաջիկա այս ամիսները լինելու են նմանատիպ մի շարք գործողություններ, դա իրենք անընդհատ փորձելու են եւ որտեղ դա կստացվի, այնտեղ էլ իրենք կփորձեն խորանալ։ Իրենց համար ամեն ինչից բացի պիտի հասկանան կարևոր է անընդհատ պահպանել լարվածության մակարդակը, որովհետև աշխարհին պետք է իրենք ցույց տան, որ խնդիրը լուծված չէ եւ խնդիր լուծման կարիք ունի, որովհետև իրենք էլ են հասկանում, որ աշխարհը ուշադրություն է դարձնում այն հակամարտություններին, եթե կա սրացում, եթե չկա սրացում, աշխարհը դրա մասին մոռանում է։ Եվ քանի որ իրենք մարդկային կյանքի էցև խնդիր չունեն պահպանման, հիմա մի քանի հոգի ավել զոհվեց, պակաս զոհվեց, լայն առումով մենք տեսնում ենք, որ իրենց հասարակության առանձնապես խնդիրը չի, իրենք պարբերաբար կփորձեն։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հայտնի է, որ տարածքներ խաղաղության դիմաց բանաձևը վերափոխել է եւ դարձրել է նոր պատերազմ, նոր տարածքներ։ Ձեր գնահատմամբ արդյոք Հայաստանի Հանրապետության զինված ուժերը այսօր զարգանում են այս ուղղությամբ եւ ընդհանրապես վերջին շրջանում ռազմական այսպես զարգացումը բանակում ինչ ուղղությամբ է գնում։ Այն ինչ որ մամուլում տպվել է, դրա մասին կարող ենք խոսել, իսկ մամուլում գրվեց, որ հայկական զինված ուժերում ձևավորում են առանձին խմբեր, հարձակողական խմբեր, այսինքն իրենք թվով փոքրաթիվ են լինելու, բայց լինելու են շատ ճկուն եւ գործողություններ կատարելու հնարավորությամբ, այդ թվում նաեւ թշնամու թիկունքում։ Սա նշանակում է, որ միայն պաշտպանությունից մենք անցնում ենք գոնե նաեւ հակահարձակման, որը կարծում եմ ճիշտ է։ Ճիշտ է մի շարք առումներով, առաջինը այդ փոքրաթիվ խումբը կարող է, եթե անցնի թշնամու թիկունքը մեծ վնասներ պատճառի, մյուսը նաև որ մենք գիտենք, որ ադրբեջանցիներին կարող է զսպել ոչ թե այն, որ մենք զուտ պաշտպանվեցինք եւ իրենց զոհեր պատճառեցինք, այլ իրենց կորուստները տարածքային։ Հիմա հայտարարություն եղավ մամուլում, որ մեզ հաջողվել է ազատագրել մի կարևոր դիրք եւ բլուր։ Եթե դա ճիշտ է, ես հավատում եմ, որ դա ճիշտ է, դա նշանակում է այս նման գործողություններն են իրենց զսպել։ Եթե իրենք հասկանան, որ ամեն մի հարձակումից հետո իրենք մի բլուր, երկու բլուր, թերևս մի քաղաք կորցնելու են, այդ դեպքում իրենք կմտածեն հարձակվելուց առաջ։ Եթե իրենց կորուստները լինում է զուտ մարդկային կամ ասենք զինտեխնիկայի, դա իրենց համար էական չի։ Զինտեխնիկա համար փող ունեն, մարդիկ էլ կա։ Բայց մենք պիտի իսկապես դա հստակորեն անընդհատ շեշտենք եւ ասենք, որ աշխարհը պիտի իմանա, որ դա պատժիչ գործողության հետևանք է, եւ մենք նախահարձակ չենք, բայց եթե իրենք հարձակվեն, պիտի պատժվեն։ Արտաքին արձագանքներին գալով Եվրամիությունն է կողմերին կոչ արել, այսպես դադարեցնել կրակը, բայց հետաքրքիր էր Թուրքիայի արտգործնախարարության հայտարարությունը, ինչի մասին դուք էլ խոսեցիք, պարոն Պապյան, քննադատություն է բնականաբար Հայաստանի հասցեին, ինչ եք կարծում, արդյոք Թուրքիայի ծրագրերի մեջ մտնում է ապակայունացումը հայ-ադրբեջանական սահմանը։ Ես կարծում եմ, որ դա բռխում է Թուրքիայի շահերից, ընդհանրապես Թուրքիայի տեսանկյունից ինչքան խնդիրներ հայոց պետականության համար, այնքան լավ, որովհետև հայերը չեն կարողանա այդ պատճառով տնտեսություն զարգացնել, հայերը չեն կարողանա այլ ուղղություններով զարգացնել իրենց պահանջները, հնարավորությունները, այսինքն հայերին պահել մշտապես զբաղված եւ Թուրքիան փորձում է Ադրբեջանի ձեռքով խնդիրներ լուծել։
ինքը իհարկե չի գնա ինչպես 100 տարի առաջ էր անմիջական ներգրավման եւ հայերին կոտորել ոչնչացնելու մի շարք պատճառներով այդ թվում նաեւ դրա կարիքը չկա, մարդուժի կարիքը չկա, դա Ադրբեջանում կա, բայց ինքը Ադրբեջանի ձեռքով դա կփորձի անել, Ադրբեջանին տրամադրելով զինտեխնիկա, որոշակի ռազմական խորհրդականներ եւ ուղղորդելով։ Այստեղ այդ ուղղորդման գիծն է եւ հստակ այդ մի այսպիսի ձևակերպում կար, որ մենք Ադրբեջանին կաջակցենք բոլոր այն հարցերում, ինչ որ Ադրբեջանը ցույց ինքը կանի։ Սա միանշանակ աջակցություն էր, ի տարբերություն ցավոք սրտի մեր դաշնակիցի կամ դաշնակիցների, որոնք օրինակ Ռուսաստանի Դաշնության հայտարարության մեջ հայտարարությունը բավականին լղոզված էր, դա կոչ էր կողմերին զսպվածության եւ իր պատրաստակամություն աջակցության, այսինքն մարդ ով տեղյակ չի այս միջադեպի մանրամասներին, չէր կարող հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել եւ ով է մեղավոր, առավել եւս պարզ չի դառնում, թե ով է ՀԱՊԿ-ի անդամ կամ Եվրասիական տնտեսական միության անդամ, այսինքն ով է ստրատեգիական դաշնակիցը։ Պարոն Պապյան, երբ Ռուսաստանը այդպիսի հայտարարություն է անում, դա ինչպես հասկանա հայաստանցին, հա, այն պարագայում, երբ նույն Ռուսաստանը վերջին շրջանում 5 միլիարդ դոլարի զենք է վաճառել Ադրբեջանին, նույնը ՀԱՊԿ անդամ Բելարուսը, այսինքն մեր դաշնակիցները զինում են մեր հակառակորդին եւ այսպես հայտարարություններ են անում, մյուս կողմից էլ տեսնում ենք, որ ՀԱՊԿ-ն ընդհանրապես ունակ չէ որևէ խորհրդի նիստ անցկացնել եւ որոշակի տեսակետ արտահայտել, մինչ այս պահը փաստորեն հնարավոր չի եղել դա անել։ Ես կարծում եմ հենց այդ պատճառով, որ Ադրբեջանը եւ Ռուսաստանի համար եւ ՀԱՊԿ-ի անդամ որոշ երկրների համար շատ լավ շուկա է, զենքի շուկա է, դրա համար էլ չեն ուզում նեղացնեն։ Ես արդեն նշեցի նավթի եւ գազի գների անկումի մասին, իսկ հիշենք, որ Ռուսաստանում այս տարի ակնկալվում է մոտ 40% ավելի փոքր բյուջե, քան նախորդ տարի եղել, դա կտրուկ անկում է, դա էլի պայմանված նավթի ու գազի գներով եւ սպառումի անկումով։ Հետևաբար անգամ հայտարարված այն ժողովը, որը պիտի ՀԱՊԿ աներ, չեղարկվեց, կարծում եմ շատ պարզ պատճառով, իրենք հաշվարկեցին, որ ինչ հայտարարություններ անեն, որևէ մեկը իրենցից նեղանալու է։ Եթե հայտարարությունը ունի այսպես ճապախ հայտարարություն եւ հերթական կոչ, հայկական կողմն է նեղանալու, որտեղ ասելու է հիմա պարզ չի, մեզանից ով է ձեր դաշնակիցը։ Իսկ եթե Ադրբեջանին արժանի կերպով թիրախավորեն եւ ասեն, որ դուք եք մեղավորը, այդ դեպքում Ադրբեջանը կնեղանա այն առումով, որ առաջին այդ զենքի շուկայի խնդիրն է, իսկ այստեղ պիտի հասկանանք ոչ միայն պետությունն է զենք ծախում, այլ նաեւ կան անձինք, որոնք եթե չասենք 100,000-ավոր դոլարներ, միգուցե էլ միլիոնավոր դոլարներ, հենց ռուսական բառով ասած, ատկատ են ստանում եւ փող են ստանում, անձնական շահագրգռությունը կա, բայց նաեւ կա պետական շահ, Ռուսաստանը համարելով, որ Հայաստանը իրենն է եւ այլընտրանք չունի, ինչպես Ելցինը ժամանակին ձևակերպեց, ակուդա անի ձենուցը, հիմա փորձ են անում սիրաշահել Ադրբեջանին, այսինքն եթե հայտարարություն արվեր, դրանով մի տեսակ կամուրջները այրելու տպավորություն կթողեն եւ վիճակը կբարթանար Ադրբեջանի հետ։ Իսկ հայերը արծով դա ասում են, դե հայերը մերն են, մեր ու հատ քաղցր խոսք ասենք եւ նորից ամբողջ կլավանա։ Հետաքրքիր է, որ պարոն Պապյան, այս անգամ ՀԱՊԿ-ն հապաղեց, մենք սովոր ենք, որ նա հապաղում է եւ որևէ ուշադրության չի արժանացնում այն բանից հետո, երբ Հայաստանի արտգործնախարարը կապվեց անմիջապես գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հետ, եղավ հանրային այսպես հրապարակում այդ մասին եւ դրանից հետո անգամ այդ կառույցը հապաղել է։ Ինչ է կարծում, կլինի որևէ այնուամենայնիվ հայտարարություն ՀԱՊԿ-ի կողմից կամ ընդհանրապես դրա նշանակությունը որն է, կարեւոր է մեզ համար այդքան ՀԱՊԿ-ի հայտարարությունը։ Ես կարծում եմ հայտարարություն կլինի, բայց դա կլինի արդեն մի 2 օր հետո, երբ որ վիճակը կհանդարտվի եւ կլինի ոչ թիրախային, այսինքն ընդհանուր խոսքերով եւ երկու կողմերին զսպվածության կոչով, որը սխալ է, որտեղ եթե ՀԱՊԿ-ը դա պաշտպանական կառույց է, իր անդամներին պիտի ինքը միանշանակորեն պաշտպանի։ Հիմա կարևորը թե չէ, եթե մենք վերցնում ենք զուտ այսպես ասենք ռազմական տեսանկյունից, ռազմական տեսակետից կարևոր չի, բայց դիվանագիտական եւ հոգեբանական տեսակետից կարևոր է։ Ի վերջո, եթե մենք
այդ անդամակցությամբ արևմուտքի հետ խնդիրներ ենք ունենում, ել չենք ասում, որ մենք ինքներս ենք վերածվել արևմուտքի համար թիրախի, այսինքն եթե մեծ պատերազմ լինի Ռուսաստանի եւ արևմուտքի միջեւ, այդ բոլոր նշանակետերը Հայաստանում դառնալու են թիրախ։ Եվ մենք տուժելու ենք, այսօր էլ մենք տուժում ենք որպես հապկի երկիր, Եվրասիական միության անդամ երկիր, տարբեր հարցերով, լինի դա այսպես ասած իմիջային կորուստ, լինի տնտեսական կորուստ։ Այսինքն այդ կորուստները ինչ որ ձևով պիտի փոխհատուցվեն։ Հիմա պարզ է, չէ, որ Թուրքիայի հայտարարությամբ շատ բան չի փոխում, բայց ինչու է Թուրքիան այդ հայտարարություն անում Ադրբեջանին, որպեսզի ինքը Ադրբեջանի ժողովրդին ցույց տա, որ ես ձեր թիկունքին եմ, իր դիրքերը ամրացնի։ Բայց չէ որ մեր դաշնակիցն էլ հապկն է, Դե իմ ասածն էլ նա է, որ այդ եթե մենք խոսում ենք նրա մասին ինչ է տալիս, դա տալիս է այդ զգացողությունը, որ քո թիկունքին ինչ որ մեկը կա։ Հիմա բայց այստեղ մի ուրիշ հարց կա, եթե դա զուտ խոսքային աջակցություն պիտի լինի ընդհանրապես, եւ դա պատրանքային անվտանգություն է, միգուցե իրականությունը իմանալն ավելի լավ է։ Գիտեք, այդ շատ կարևոր հարց է, որ մենք պիտի հասկանանք ով է մեր դաշնակից, ով մեր գործնական առումով։ Դուք կարևորեցիք իրականությունը իմանալու հանգամանքը, արդյոք սա հենց դրա մասին է Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարությունում մի հետաքրքիր նշում կա։ Տարածաշրջանային անվտանգության տեսանկյունից մեզ մտահոգում է նաև հարավկովկասյան տարածաշրջանի վրա ազդող ռազմաքաղաքական դաշինքների եւ դրանց մաս կազմող երկրների միջև տարաձայնությունների հնարավոր խորացումը, նույնքան մտահոգիչ են այս դաշինքների հնարավոր թուլացումը եւ անդամ պետությունների միջև միմյանց, այդ թվում Հայաստանի շահերին հակասող գործողությունները, մասնավորապես զենքի վաճառքը Ադրբեջանին ավելի է վտանգում խաղաղությունը եւ կայունությունը։ Արդյոք այսպիսով Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես անվստահություն է հայտնում հապկին։ Չէ, այդպես չեմ կարծում, որովհետեւ սա բավականին ընդհանուր է եւ խոսում է բոլորի մասին, բայց գիտեք, էական տարբերություն կա, ով է զենք ծախում Ադրբեջանին, որովհետև շատերն ասում են, դե Իսրայելն էլ է ծախում, այո, ծախում է խնդիրը, նախ քանակային խնդիր կա։ Երկրորդը Իսրայելը մեր ռազմավարական դաշնակիցը չի։ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցը, էական տարբերություն կա սրա մեջ, այսինքն ով է դա անում։ Եվ երբ որ ռուսներն ասում են մենք չծախենք, ուրիշն է ծախելու, դրա մեջ էլ կեղծիք կա, որտեղ զենքի այն տեսակը, որ իրանք ծախում են ունեն, աշխարհում 5-6 երկիր ունի եւ նրանցից որևէ մեկը չի ծախում։ Դեռ իրենք ասում են մենք հավասարակշռություն ենք պահպանում, այդ թեզի հետ ինչպես վարվել։ Չէ, հավասարակշռություն կա ի վերջո 5 միլիարդ զենք ծախելով մեզ առնվազն պետքա մի միլիարդ զենք մեզ տրվեր, որպեսզի հավասարակշռություն լինի, մենք նման թվեր իրենցից չենք ստանում, եւ գիտեք, հավասարակշռություն պահելը կարա լինի պաշտպանական զենքերով, երբ որ հարձակողական տիպի զենքերով, այն էլ զանգվածային ոչնչացման զենքերով այդ սկսած չգիտեմ, ամենասովորական սմերչից, իսկ այդ ամենասովորական սմերչն էլ 60 կիլոմետր խփում է եւ այլն, այսինքն այդ համազարգային տիպի դա հավասարակշռություն չի։ Դա հավասարակշռություն չի, որտեղ դրանք պաշտպանական զենքեր չեն։ Տեսեք, Ադրբեջանին ֆինանսավորում է նաեւ Միացյալ Նահանգները, դրա մասին քիչ է խոսում, ռազմական առումով $100 միլիոն զենք է տալիս, բայց այդ զենքը դա ռազմածովային զենք է, որ եւ դա ուղղակիորեն ուղղված է Իրանի դեմ, որովհետեւ Իրանը Կասպից ծովում իր դիրքերը չուժեղացնի։ Եվ կիրառելի չէ Հայաստանի Եվ կիրառելի չէ այստեղ։ Դա այսպես ասած դրանք պարեկային նավեր են, Կասպից ծովի եւ այլն եւ այլն։ Հիմա լավ ավատ է դնենք մի կողմ, որտեղ անգամ դա մեզ համար ընդունելի չի, բայց ակնհայտ է, որ դու նավերը չես կարող բերել այս կողմ եւ այլն։ Ռուսաստանն էլ կարող էր այդ տիպի զենքեր վաճառել, որը չէր կարող։ Հետո էական խնդիր կա։ Գիտեք, հավասարակշռությունը պահպանված ցածր մակարդակի վրա զինվածության եւ հավասարակշռություն բարձր մակարդակի վրա դա տարբեր բան է, որտեղ պատերազմի բռնկման դեպքում բարձր հավասարակշռության պարագային ենթադրենք կարող է 20,000 մարդ զոհվի, իսկ ցածրի դեպքում 2,000-ն էին զոհվելու։ Տարբերություն կա, չէ՞, ասենք ինչ ավերածություններ պիտի լինի։ Դրա համար ամեն դեպքում զենքի վաճառքը պատերազմի գոտի դա մշտապես համարվել է քաղաքական հարց, ոչ տնտեսական հարց եւ այդտեղ ճիշտ կներ որ որևէ կողմը զենք չծախեր։ Պարոն Պապյան, դուք ասացիք, որ զանգվածային ոչնչացման զենք է Ռուսաստանը Ադրբեջանին վաճառում, որը գիտենք մեր դեմ է ուղղվում, մեր երիտասարդներն են դրանից մահանում։
որը պետք է լինի Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը այս պարագայում, երբ թեկուզ պաշտոնական այսպես խողովակներով պաշտոնյաների շուրթերից երբեմն մենք դժգոհություններ ենք լսում հենց ռազմական այս դոկտրինում կա այդպիսի նշում, ինչ պետք է անենք։ Մենք ասենք այդպիսի լծակներ չունենք, որ Ռուսաստանին արգել ենք, բայց մենք անընդհատ պիտի մեր դժգոհությունը եւ դիրքորոշումը արտահայտենք եւ Ռուսաստանը պիտի հասկանա, որ դրանով ինքը Հայաստանի ներսում ստեղծում է տրամադրություն ինձ դեմ, երբ որ նույն պարոն Ծառուկյանն ասում էր հակառուսական տրամադրություններ են ստեղծվում, ստեղծվում են, որտեղ Ռուսաստանը նման քայլեր է անում։ Պարապ տեղը դու չես կարող նման տրամադրություն ստեղծես։ Եվ վերջի հարցումները ցույց են տալիս, որ 26% Ռուսաստանի նկատմամբ վստահությունը ընկել է, ասենք 80 քանիսից իջել է 52%-ի։ Այդ ամբողջը սրա հետևանք է, սա վերացական հաշք է, կյանքի հարց է, գիտեք, այդ զենքերը, որ մենք խոսում ենք, այդ հրթիռները մեզ Երևանում նստածներից դարձնում է թիրախ։ Մենք չգիտենք, որ մեկից գլխին է այդ հրթիռը ընկնելու, որովհետև Ադրբեջանը մի երկիր է, որը երաշխիք չկա, որ կարողանա վաղը հրթիռակոծի նաև Երևանը։ Ես ուզում եմ հիշեցնել, երբ տարիներ առաջ Ուկրաինան, Բելարուսը Ուկրաինային ծախեց բեռնատարներ, Պուտինը անձամբ դժգոհություն արտահայտեց եւ ասաց, որ դա ընդունելի չէ, երբ որ դաշնակիցը ծախում է դաշնակցի թշնամուն, ապրանքներ, որոնք կարող են, շեշտում եմ, կարող են ռազմական կիրառություն ունենալ, որտեղ այդ բեռնատարները կարող են դառնալ որպես ծիգաչներ, քարշակներ հրետանու համար։ Դա անգամ ուղղակի զենք չէր, եւ իրենք ամեն ինչ արեցին եւ բողոքեցին բան։ Իսկ դուք պատկերացնում եք, խոսքը չի գնում կարող է զենք դառնալ, այլ զենք էնել համազարգային տիպի հրթիռների, որոնք մեծ վնասներ կարող են պատճառել։ Ես կարծում եմ, այսպես ենք, հետևողականորեն, պաշտոնապես, անկախ թե Ռուսաստանի վերաբերմունքը ինչ կլինի, մենք պիտի մեր բողոքը անընդհատ ներկայացնենք, թող լինի 100-րդը, 101-րդ, ամեն դեպքում դա պիտի մնա եւ պիտի արձանագրվի, որտեղ վաղը հակառակ դեպքում մեզ ասելու են, բայց դուք չեք բողոքում դրա վերաբերյալ, հետեւաբար ամեն ինչ լավ էր։ Շնորհակալություն, պարոն Պապյան։ Խնդրեմ։ Factor TV տաղավարում մեր հարցերն էր պատասխանում Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը։